Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ես ինչպես որ ասել եմ կրկին կենտրոնական բանկի դիմաց եմ և այստեղ կենտրոնական բանկը ըստ էության չի սպասարկում քաղաքացիներին և չի պատասխանում քաղաքացիների հուզող հարցերին և կենտրոնական բանկը զբաղված է անգործությամբ, նա ընդամենը աշխատավարձ է ստանում և ըստ էության այստեղ իրենց չաշխատելու, չսպասարկելու և այսքան ժամանակվա ընթացքում ոչ արդյունավետ աշխատելու արդյունքում է, որ այսքան քաղաքացիներ այստեղ գալիս են թեկուզ շատերը մտնում են ներսել, բայց իրենց հուզող հարցերի հստակ պատասխան չստանալով նորից ու նորից են գալիս, ուստի ամբողջ պատասխանատվությունը կենտրոնական բանկի ուսերին է, իր աշխատանքը անարդյունավետ և սխալ կատարելու արդյունքում է, որ այսօր մարդիկ այստեղ կուտակվում են, ուստի ոստիկանությանը ես տեղեկացնում եմ, որ կոնկրետ միջոցառումներ ձեռնարկի և կենտրոնական բանկին կարգի հրավիրի, այստեղ որևիցե մեկը հավաք չի անում, այստեղ յուրաքանչյուր մարդ իր խնդրի և պրոբլեմի համար է եկել և ըստ էության կենտրոնական բանկը պարտավոր է, եթե 100 քաղաքացի է, 100 քաղաքացուն էլ սպասարկի, եթե 1000 քաղաքացի է, 1000 քաղաքացուն էլ սպասարկի, կենտրոնական բանկը վճարվում է մեր հարկերի հաշվին, աշխատողները վճարվում են, որպեսզի սպասարկեն մեզ և որպեսզի սպասարկեն հասարակ քաղաքացուն ու նրա իրավունքները պաշտպանեն և այստեղ քաղաքացիները երբ որ մոտենան, նրանք պարտավոր են սպասարկելու։ Հիմա ձեզ ցույց եմ տալիս, ահա, մենք այստեղ ենք, ժողովուրդ ջան, ովքեր որ մոտենում են, այստեղ կանգնած ենք հեռավորությունը պահելով և այո, հեռավորությունը պահելով մենք այնպես պիտի անենք, որ այս ամբողջ այգում մարդիկ կանգնեն և դուք յուրաքանչյուրը ժողովուրդ ջան, ինքներդ որոշեք, եթե գաք կանգնեք, մեկը նայեք այն ծերում կկանգնի, մեկը այն ծերում կկանգնի և ամբողջ այգին սահմանված հեռավորությամբ մենք կկանգնենք և մենք այո այս դժվար պայմաններում, այս վատ պայմաններում նույնպես կապացուցենք, որ մեզ չեն կարող շահագործել, մեզ չեն կարող օգտագործել և մեր պայքարը հասնելու է իր տրամաբանական ավարտին և հասարակ քաղաքացին այլևս ետքայլ չի անելու, ետքայլ պիտի անի այս կառույցը և պիտի լուծի հասարակ քաղաքացու խնդիրները և այս կառույցը անգործության է մատնված եղել տարիներ շարունակ, որի արդյունքում տոկոսները բարձրացրել և հասցրել են մինչև 450 և ըստ էության սա խայտառակություն է Հայաստանի պատմության և ընդհանրապես ցանկացած իրականության մեջ, երբ որ քաղաքացին մինչև 450%-ով օրինականության տակ գումար է վճարում և սա անթույլատրելի է, հիմա ձեզ կբերեն, ինձ կբերեն փաստացի տպած թղթերը իրենց տոկոսների, ես ձեզ ցույց կտամ և կենտրոնական բանկի ճղճիմ հայտարարությունը իմ վերաբերյալ, որ ես հրահրում եմ, որ ես չգիտեմ, որ այդպիսի խնդիր չկա և այլն, ըստ էության դուք կապացուցվեք, որ այստեղ ցանկացած մարդ կխոսա, կտեսնեք, որ խնդիրը ոչ թե իմն է, այլ յուրաքանչյուր անհատ իր խնդիրն ունի և կենտրոնական բանկում նստածները չեն կարողանում սթափվել, չեն կարողանում հասկանալ, որ իրենք լուրջ խնդրի առաջ են կանգնում, որ ֆինանսական համակարգը տանելու են ցնցումների և սրա մասին հետևություն պիտի անի հանրապետության ղեկավար կազմը և հասկանա, որ այս տեմպերով եթե շարունակվեց, կենտրոնական բանկը ցնցումների է տանելու նաև երկիրը և կենտրոնական բանկին պետք է սթափեցնի, ուշքի բերի և ժողովրդի կողմից ներկայացված պահանջը պետք է իրականանա, որտեղ մենք ապրում ենք ժողովրդավար պետությունում, որտեղ Հայաստանի Հանրապետությունում որոշողը հասարակ մարդն է և հասարակ մարդու պահանջը որևէ մեկը իրավունք չունի անտեսելու և ժողովուրդ ջան, դուք նույնպես որպես հասարակ մարդ, որպես իշխանության բարձրագույն ներկայացուցիչ, դուք պիտի գաք և ցույց տաք, որ եթե դուք խնդիր ունեք, դուք պիտի ձեր խնդրի լուծումը ստանաք։ Ինչպես որ ես եկել եմ իմ խնդրի լուծումը ստանալու համար, նույնպես կարծում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը պիտի գա և իր խնդիրը լուծում ստանա։
Ժողովուրդ ջան, ժողովրդին բանի տեղ դնողը այն կլինի, որ դուք եթե ձեզ ինչ-որ մեկը առհամարում է, անտեսում է, ձեր պահանջը դուք ինքներդ պիտի ստիպեք, որ ձեր պահանջը կատարեն, որ ձեզ չառհամարեն, որ ձեր խնդիրը չանտեսեն եւ դուք ինքներդ պիտի դա անեք։ Դա ձեր փոխարեն ոչ մեկ չի անելու։ Եթե դուք սա գիտակցեք, ձեզ ոչ մեկ չի կարող առհամարի եւ ձեր խնդիրը ոչ մեկ չի կարող առհամարի։ Եվ ես էլ եմ կրկնում, դուք պիտի պայքարեք ձեր իրավունքի համար։ Առաջինը յուրաքանչյուր քաղաքացի ինքը պիտի պայքարի իր իրավունքի համար եւ ինքը մինչեւ վերջ պիտի պայքարի այդ իրավունքի համար, որովհետեւ այդ իրավունքը պայելով նա պահում է իր երեխայի իրավունքը, իր հայրենակցի իրավունքը, մեր ամեն մեկիս իրավունքով է կախված մեր մնացած հայրենակիցների իրավունքները։ Եթե մենք պաշտպանում ենք ինքներս մեր տեղում մեր իրավունքը, ապա պաշտպանված է լինում ամբողջ հայ ազգի իրավունքը, ժողովուրդ ջան։ Եվ ըստ էության դուք պիտի գնաք այդ քայլին եւ պիտի պայքարեք ձեր իրավունքների համար։ Մենք այստեղ ենք մնալու եւ ամբողջ ընթացքում նաեւ այնտեղ լրագրողների առաջ հստակ ձեզ ներկայացնելու ենք, թե ինչ թղթեր է հանձնվելու եւ Կենտրոնական բանկին եւ դատախազություն եւ դուք կարտալու եք տեքստին բաց եւ թափանցիկ եւ բոլոր հարցերի պատասխանները մենք ստանալու ենք եւ մենք այստեղ նաեւ պիտի մեծացնենք մարդիկ պիտի գան իրենց բողոքը պիտի ներկայացնեն, եթե ունեն բողոք, որ չասեն, որ ես եմ միայն բողոքողը, որ չասեն, որ միայն Մանուել Մանուկյանն է այստեղ բողոքում եւ դա կազմակերպված է, որ տենան, որ հասարակ քաղաքացին է պայքարում։ Ողջույն։ Բերել ես թղթերը։ Մի հատ այդ թղթերը պայի ցույց տանք ես էֆիրում։ Շատ լավ է։ Էսա մեկը, էսա հրապարակելու ենք, ուրեմն Ժողովուրդ ջան, ես մեր բաներն է, թղթերն է, որ դուք էլ կարտացեք, դուք էլ իրազեկեք։ Ուրեմն էսա այս գրությունների, չէ, ստորագրելու բան չկա, պաշտոնական գրություններ են, ուղարկում ենք Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի նախագահին, մարդու իրավունքների պաշտպան պարոն Թաթոյանին մեծարգո, մյուս գրությունը, էսա հատ-հատ կհրապարակվեն եւ այն տեղեկությունները, որոնց սեփականատերը դուք կդառնաք, շատ կարևոր, շատ էական բան են ներկայացնում իրենցից, որևէ մեկի հետ հանդիպելու, Կենտրոնական բանկ մտնելու, որևէ ցանկություն չկա, բացարձակ։ Ես ընդամենը դիմում եմ պատկան մարմիններին, որոնք մեր հարկերի հաշվին ստանում են աշխատավարձեր, պարգևավճարներ, բարի եղեք, անպատասխան մի թողեք այն հարցերը, որոնք մենք բարձրաձայնել են եւ օգտագործելով այս Facebook-յան ինտերնետային էջի հնարավորությունները ես անդրադառնում եմ նաեւ այն կոմենտներին, որոնք ասում են բալավ նախկինների ժամանակ դուք չէիք տեսնում այս ամեն ինչը, հարգելիներս տեսել ենք, պայքարել ենք, հիմա էլ իրավաչափ միջոցներով պայքարում ենք, չէ որ պետք է ի վերջո այս ամեն ինչը դադարեցնել։ Մեր ուզածը համայն հայության հասանելիքը հավասար արդար բաշխելն է։ Մենք չենք ասում մենք չաշխատենք, բերեք մեզ կերակրեք, կակրած հակառակ բանն ենք ուզում, ասում ենք հարգելիներս ստեղծեք աշխատատեղեր, ներդրումային ծրագրեր, հիմա այդ մասին ես հանդես կգամ եւ կրկնում եմ այն տեղեկությունները, որոնք կդառնան ձեր սեփականությունը, դե շատ կհետաքրքրեն, մտածեք դրա շուրջ։ Մեր խնդիրը, նորից եմ ասում, աշխարհությունը դադարեցնելն է։ Երկրի զարգացման միակ եւ առաջնային գրավականը աշխարհությունը դադարեցնելն է, որպեսզի ֆինանսական հոսքերը միակողմանի չլինեն։ Կրկնում եմ, այսօր մենք որևէ մեկի հետ հանդիպելու ցանկություն չունենք, ընդհանրապես կփոխանցենք այս գրությունները, կխնդրենք մեր ոստիկաններին տեղեկացնել, կհանձնենք նաեւ արդիր բոլոր այն վարկային կազմակերպությունների ցուցակը, որը հասանելի է պետռեգիստրի կայքում, դրանց վերաբերյալ հարցադրումներ են արվել, որպեսզի վերջիններս կարճ, կոնկրետ, հստակ եւ սպառիչ պատասխաններ տան։
հասկանանք, սրա հաջորդ քայլը լինելու է իրավական կոնկրետ գնահատականի համար իրավապահ մարմիններին դիմելու նպատակով հանցագործության մասին հաղորդում ուղարկելը, վերջ, սա է մեր նպատակը։ Ես Գնանք հիմա լրագրողների մոտ, այս դու Ժողովուրդ բարի լույս։ Yes, nine. Ընտրում ենք ուղղակի, սոցիալական հեռավորությունն ենք պահում։ Հիշեցնեմ, որ երեք քաղաքացիներից երկուսին վերման էին ենթարկել ոստիկանության բաժին, հետո բաց էին թողնել, ինչից հետո նրանք պետք է գնային որևէ բժշկական կերպ հասկանալու համար, թե ինչ խնդիրներ ունեն առողջական, որովհետև ինչ այդ նշել էին, որ վերման ենթարկելու ժամանակ որոշակի վիճաբանություններ իրենք եւ կարծես մանրական որոշակի վնասվածքներ էին ստացել, այս կոնտին մենք որոշեցինք քաղաքացիների հետ հասկանալ, թե այսօր ինչ են հազարավոր քաղաքացիների կողմից ներկայացվող պահանջը չեն ցանկացել լսել եւ ընդ որում դա կարող է կապված լինել մեր հավաքներով, որ մենք մեր ինչ որ ներկայացնում ենք դրադուրված ենք հազարավոր քաղաքացիների կողմից եւ վերման ենթարկելուց հետո մեր շահագործության տարիներին հաղորդանոց ունեցել մարզնական վնասվածքներ եւ ցենկրվել մեր վարչականների ներկայացնել դրանց մասին իրավաբանները առանձին կներկայացնեն մեր խնդիրը հետևյալն է մենք սկսել ենք պայքար ընդդեմ բանկային համակարգի ընդդեմ վարկային կազմակերպությունների եւ մենք այդ պայքարին միանում ենք եւ որպես քաղաքացի եւ որպես իրավաբանական տեսակետից իրավաբանական թիմեր են միանում եւ պայքարում են այս ամեն ինչի համար ուստի մեզ համար շատ կարեւոր է յուրաքանչյուր քաղաքացի դարձի որ այլևս եկել է ժամանակը որ դուրս գա խալաչի բանկային համակարգից եւ ապրեն բարեկեցի լավ եւ ավելի լավ այլընտրանք բանկային համակարգում ավելի ցածր տոկոսներ ունենան, ուստի դրան հասնելու համար մենք եւ իրավաբաններ ենք դիմել եւ որպես քաղաքացի։ Մենք մեր խնդիրը նորից կգրկում կոնկրետ կենտրոնական բանկի հետ է, կոնկրետ կենտրոնական բանկի ղեկավար կազմի հետ է։ Մենք խնդիր չունենք ոչ կենտրոնական բանկի աշխատողների հետ, ոչ ոստիկանների հետ, ոչ որևիցե ուժերի
պաշտոնյաների մեր խնդիրը պաշտոնյաների հետ այնքանով է, որ պաշտոնյաները պետք է միանան ժողովրդի պաշտոնյաները պետք է միանան ժողովրդի պահանջին եւ նրանք նույնպես ստիպեն, որպեսզի կենտրոնական բանկը ծառայի ժողովրդին եւ հասարակ քաղաքացուն։ Այստեղ որևէ քաղաքական եւ այլ շահարկումներ ով կանի նա կապ չունի այս ամեն ինչի հետ, մեր պայքարը մենք կենտրոնական բանկի թեմա, հասարակ քաղաքացու իրավունքները պաշտպանելու եւ մեր պայքարը իր տրամաբանական ավարտին հասնելու այն ժամանակ, երբ որ եթե կենտրոնական բանկը չիրականացնի կետերը, որը որ նշվել է, կետերը հետեւյալն են։ Պետք է բանկային համակարգում տոկոսը հաստատին դառնա 10%, որը որ մենք աբսուրդից բաներ չենք խոսում։ Լավ, դուք ասեք, իրավաբանորեն կներկայացվի այդ ամենը, այսինքն մեր նպատակը նաև հետևյալն է, որ գյուղերում ապրող մեր հայրենակիցները, որոնց տեսնում ենք, նրանց նույնպես փորձենք դուրս բերել այս ճայիճից, կասեցնենք մեր երկրից արտագաղթը, որը որ տեղի ունենում նաև հենց կենտրոնական բանկի բարձր տոկոսների արդյունքում եւ մեր պայքարը հասնելու է իր ավարտին, եթե ամբողջ հայությունը կանգնի այս գաղափարի շուրջ եւ ես այո ուզում եմ նաև շեշտել, որ ես լիազորված եմ միայն այս գաղափարի համար, հազարավոր քաղաքացիների կողմից, եթե ես շեղվում այս գաղափարից, ես այդ լիազորությունները կոչնում եմ, բայց ես լիազորված եմ կոնկրետ կենտրոնական բանկի եւ բանկային համակարգի դեմ պայքարելու համար, որպես հասարակ քաղաքացի եւ այն թիմը, որը որ կանգնած է, այդ մարդիկ նույնպես պայքարում են ոչ թե միայն իրենց համար, այլ հազարավոր քաղաքացիներից այդ խնդիրը ունենք, քանի որ նրանք մարզերից, գյուղերից չեն կարող գալ հասնել այստեղ, մենք ներկայացնում ենք, բայց եթե կոնկրետ գործողություններ չիրականացվեն, հասարակ քաղաքացու իրավաբանորեն նշված կետերը չպահվեն, ուստի պետությունը, իշխանությունը եւ կենտրոնական բանկը հետևություններ անեն, որ ամբողջ պետական համակարգը որովհետեւ այլևս չի քաղաքացին, որովհետեւ այլևս բանկային համակարգի ճահիճից չի կարող Պահանջը ես կներկայացնեմ 10 Պահանջը իրավաբանը կներկայացնի եւ 10 Կենտրոնական բանկից երեք առաջվա եղավ ներքին հանդիպել համասնակիցներից մեկ երկուսին հետ, սակայն մերժվեց, քանի որ նաև ձեր կողմից հրապարակային ներկայությունն եք նշում, որ բարտադիր լինի, սակայն այդպես չեղավ եւ հրաժարվեց։ Այսօր եթե առաջարկ լինի ներքին նորից նույն ձև առաջարկան, ներքին հանդիպել, հատ հանդիպել կհամաձայնեք, թե կրկին պետք է պահանջեք, որ դրամատուրգների ներկայությամբ կամ իրենք դուրսան է ստացվում։ Մենք ցանկություն չունենք արդեն մենք ես ներկայացնում ենք երեկվան երեք որևիցե առաջարկ եղել է, բայց մենք ասել ենք, որ իրենց առաջարկները անհատապես եկել են, լսել ենք, իրենք խաբում են, իրենք ստում են, այսինքն հարցը ստանից, գնում ես աշխատակցին մոտենում ես, քո ուզող հարցերը ներկայացնում ես, ասում է ես իրավասու չեմ, ասում ես կանչիր իրավասուին, որ կարա իմ ուզող հարցերը պատասխանի եւ որևիցե մեկը չի բացել։ Այսինքն հանդիպում տեղի է ունեցել։ Ոչ, հանդիպում տեղի չի ունեցել, ուստի խնդիրը էս է, որ մենք ասել ենք, մենք ուզում ենք հանրային ձևով լրատվականների ներկայությամբ թող մեր հարցը լուսաբանեն լրատվականները, որ հետո մանիպուլյացիոն գործողություններ չլինեն։ Թեկուզ մեկ հոգով ես մենակ պատրաստ եմ լրատվականների ներկայությամբ ներկայացնեն հարցը եւ խնդիրը, բայց քանի որ նրանք չեն ցանկացել լրատվականների ներկայությամբ խոսեն, ուստի հետևությունը թող անեն քաղաքացիները եւ հասկանան Արդյոք ինչի համար ազնիվ մարդը, ազնիվ աշխատողը, ազնիվ կենտրոնական բանկը չպիտի ցանկանա լրատվականների ներկայությամբ խոսել եւ պատասխանել քաղաքացու հարցերին։ Կենտրոնական բանկը մանիպուլյացիոն է եւ ակցիայի հետ կապված խնդիր չկա եւ այստեղ էլ ակցիա չի, այստեղ խնդիր է ներկայացնում։ Քանի որ կենտրոնական բանկից չի բարեհաճում աշխատողին մոտենալ եւ սպասարկել քաղաքացիներին, որը որ պարտավոր է սպասարկել ինձ որպես քաղաքացի,
դա չի սպասարկում, ըստ այստեղ կուտակումներ առաջանում, տեսեք կան եթե ինքը չմոտենա եւ ամեն քաղաքացի բանականպես չսպասարկի, այստեղ հազարավոր մարդիկ են հավաքվելու եւ կուտակումը ըստ էության ստեղծվում է կենտրոնական բանկի ագործության արդյունքում։ Այսինքն կենտրոնական բանկը չի աշխատում, իր գործառույթը չի կատարում եւ արհեստական ձևով ստեղծում այստեղ կուտակումներ, որի ամբողջ պատասխանատվությունը ինքը պիտի կրի եւ ըստ էության կներես ոստիկանները ոստիկանները պետք է վերման ենթարկեն, հենց կենտրոնական բանկի այն աշխատակիցները, որ չեն սպասարկում քաղաքացիներին եւ ստիպում են, որ այստեղ կուտակումներ կան։ Երեք ձեր հայտարարություն։ Ներողություն եմ Պատգամավորներին նաև, հա, դուք կոչով դիմեցիք, որպեսզի նրանք եւս արձագանքեն։ Այս ընթացքում որևէ արձագանք եղել է այդ մասով։ Ոչ, եւ այո, ես դա նույնպես ուզում եմ շեշտել, որ ես շատ մեծ ցավ եմ, որովհետեւ ես շատ Հարգելի լրագրողներ, ոստիկանության կոչը ձեզ հարաբերում։ Դուք տվեք։ Ավարտել։ մի վայրկյան էլի ես հեսա հարցին պատասխան ես ասում եմ, ես ակնկալում եմ նույն իշխանության կողմից աջակցություն հասարակությանը եւ այս հարցի լուծում։ Այո, մեր նպատակը մեկն է, այս հարցը լուծել։ Կլինի իշխանության ուժերի ինստիտուցիան, կլինի հասարակ քաղաքացու օգնությամբ, մեր համար կայացած, մեր համար իրական է, մեր նպատակը մեկն է։ Լուծվի հասարակ քաղաքացու հարցը։ Այսքան ասեմ, մենք փաստացի հեսա իրավաբանը կներկայացնի, ինչ է ներկայացվում, իրենք պատասխան կտան, մենք լրատվականներին կներկայացնենք եւ կդիմենք ուժային կառույցներին եւ ըստ էության, եթե որևէ իրավական լուծումներ չտրվի, ժողովուրդ ջան, քաղաքացին է դուրս գալու այս հարցից, տասնյակ հազարավոր քաղաքացիներ գալու են այս հարցից։ Ամենակ ամենակ բանների հարցը չի, սա իրավաբանին ասել կա, այն անձանց համար է, դա 10 գայելի հարց է։ Հիմա մեր իրավաբանը կներկայացնի նաև ձեր, այսինքն այսպես ասեմ, մենք ամեն մեկս առանձին քաղաքացիներ ենք, իրավաբանական հարցեր հետ կապված քաղաքացիներ էլի միացել է մեզ եւ ինքնին օգնություն Հիմա սոցիալական հեռավորություն բոլորը տեսնեն։ Հարգելի լրագրողներ, ելնելով արտակարգ իրավիճակի դրության կարգի պայմանների առաջ գնալու եւ պահպանելով Հայաստանի Հանրապետության ներկայությունը, մենք պատրաստակամություն ենք հայտնում այս գրությունները փոխանցելու համար։ Հարգելի լրագրողներ, պահպանեք սոցիալական հեռավորություն։ Իշահ մեր այն դիմատուների, որոնք մեզ դիմել են, հանձնենք այս գրությունները եւ առանց որևէ ակցիաների շարունակելու Ուղղամենը հանձնել գրությունները ակնկալելով այն պատասխանները, որոնք կհրապարակվեն անհատապես ներկա փոխանցման միջոցներով։ Եթե ոստիկանությունը պահանջ է ներկայացնում եւ եթե պահանջը օրինաչափ է, մենք էլ իրավաչափ վարենք այս մարդկանց Եթե թողնում են վերը բարսանակները, միանգամից հարցին հաստատություն կա դրանով կանը ես խնդրում եմ, որպեսզի այս ամեն ինչը այլ զարգացումներ չստանան, մենք ընդառաջ ենք գնում եւ որևէ նպատակ, որևէ ցանկություն չունենք, որևէ կարգ խանգարելու հասկանում ենք, այս պարետային ժամը ավարտվելու է ի վերջո, այս ժողովուրդը նորից գալու է։ Հուսով չմնա որ չավարտվի։ Ո՞վ է երկու օգնող Երկու հոգին ով որ կան Երկու կարող մարդկանց հաստատ մենք չենք կարող մեր դիմումը ներկայացնել լրատվականները մարդիկ Բանկ ու գնա։ ինչի մասին եք ներկայացնում Դերցնեք հիմա տալիս դու Ես չեմ գնում, հասնում եմ ում կընդունեմ։ Եղավ, գնացեք տեղատան մոտից, ընդդեմ դաշտացում Երկու հոգի Եկեք, արի։ Մնացածը սոցիալ ժողովուրդ բոլոր լրագրողներին է վերաբերվում Եվոր հետ գնա հանձնի Առաջինի ոստիկանությունը հանդուրժ ժողական է վերաբերվում Էֆեր պետք չի։ Բոլորին Մանուել։ Էֆերը պետք չի։ Մանուել։ Պետք չի։ Մանուել ջան։
Պատասխան պրոստը դարձվել։ Եկեք ես դες կուղեկցեմ մեր կողքը թող ընդունեմ։ Կենտրոնական բան։ Հա, եկեք կենտրոնական մուտքից ես ուղեկցեմ։ Եվ իրավաբանով դիմում մտա։ Հա, դիմում մտա, ես ու ինքը կգնա։ Սոցիալական հեռավորություն, ես եմ խնդրում։ Սոցիալական հեռավորություն։ Ուրեմն Ուրեմն բոլորին հետաքրքրող հարցերը ուղղված են կենտրոնական բանկի նախագահին, մարդու իրավունքների պաշտպանի, որ խնդրում ենք անմասն չմնալ մարդու իրավունքների զանգվածային խախտումների վերաբերյալ տեղեկությունների, պետք նախագահին, քանի որ մեզ հասած տեղեկություններով արկերը դարձնելու դրվագներ կան։ Մի փոքր արագացում։ Ես հենց եկան պատրաստ տեղանությունները Երկու հոգի, ես դիմացի մուտքով կուղեկցեմ, դուք հիմա դիմումը մի հոգով այստեղ հանձնեք, ես դες կուղեկցեմ երկու հոգի։ Չէ, ես դիմումները հանձնելուց հետո ես դասում ցանկություն ունեմ։ Մի հոգով համեցեք դիմումը հանձնեք։ Թող դա խնդրում ստեղ ընդուն։ Էլի միայն հանձնում եմ ուտենա։ Երեք մեր ընդունողը դիմումներ եկավ ստեղ ընդունես խնդիրը ո՞րն է։ Մենք դիմենք, եթե պատասխան։ Մենք խնդրում ենք միշտորեք։ Համատեքցում եք համասնից։ Դուք եք սոցիալական հեռավորություն նախարարին։ Էլի հետ գնա։ Ես հարցերը ասում եմ, ոստիկանությունը պահանջ է ներկայացնում, որ ես հնարավորինս պահպանեմ, կանչեմ դուք ասում եք հակառակ։ Հիմա ձեր հեռուստաընկերությունը թող հրավիրի, ես սրա վերաբերյալ տեղեկություն տամ։ Ոչ, ես ախր ասելիք երկու բառով չի տեղավորվի։ Որպեսզի լինի սպառիչ եւ լիարժեք։ Թույլ տալիս եք, տալիս եք մարդկանց ներկայացում իրավից մեկի Մենք եկել ենք մեր դիմումը հանձնելու։ Ինչի համար։ Ես ձեզ ասեցի արդեն վերացում հավաքի։ Դուք արդեն այո, փաստացի այո, որովհետև երեկվանից դուք կոչեր ես անում հավաքվել կենտրոնական բանկի, որը փաստացի արդեն դու պատասխանատվություն ես վերցնում քո վրա։ Ես ասում ես գնում եմ կենտրոնական բանկ։ Ես ժամանակ եմ տվել, ես պրոստը բարի կամք եմ դրսևորում, սպասում եմ։ Ես 5 րոպե պահել եմ։ Ես եմ մեղավոր որ չենք անում։ Մեղավորը մահ չեն տալ, հեսա քիչներ կտանք, մնացածը որևիցե կոչ, որևիցե սպառնալիք չունի։ Ներում եք ոնց են աչքակը բարով։ Դուք քո գործարարը աշխարհստերը Որ է սանը վերևից իջնում են։ Հեսա վերևից իջնեն։ Բոլորին նորից հորդորում եք սոցիալական հեռավորություն։ իրենք անգամ ոստիկանների պահանջը չեն ուզում կատարել ու մնաց քաղաքացիներին։ Աշխատեք քո Ուրեմն այդ հարցը մենք տվել ենք ավելի կոնկրետ, խնդրել ենք, նշել ենք փուլագրելի տոկոսադրույքը, որը սահմանված է, եւ փաստացի, որը որ առաջին հարցը։ Մենք գիտենք, բայց մենք թողնենք պատասխանը։ Էկոնոմիկայի նախարարին ուզում եմ հասկանալ, 14-19 թվերին գյուղատնտեսությանը բյուջեով սուբսիդավորման համար որքան գումար է հատկացվել եւ ովքեր են դրանից օգտվել։ Գյուղ վարկավորումը ապահովելու կառավարությունը ներկայացուցիչ ունի համապատասխան ոլորտը ֆինանսավորող բանկերում, թե ոչ։ Եվ ի վերջո, ամենակարևորը, առևտրային բանկերը արկային պարտավորությունները կատարում են ծախսերը հանելուց առաջ թե հետո։ Այս մանիպուլյացիաների մասին ավելի կոնկրետ հարգելի լրագրողներ տալու ենք մեկական օրինակներ, որ լրագրողները մենք հասուրից կհայտարարենք սիրելի լրագրողներ, որպեսզի դուք բովանդակության մասին տեղեկացնվեք, ասուլիսի ժամանակ այս թղթերի բովանդակությունը մանրամասն կներկայացվի եւ ըստ էության տեսնում եք, որ ոստիկանությունը քայլեր է ձեռնարկում, որ մեզ բերման ենթարկի, ուստի մենք
միտված չենք ոստիկանների հետ խնդիր ունենալու, մեզ որևիցե խնդիր կա ոստիկանների հետ, եւ կենտրոնական բանկում իրաց կողմից հրահրվող որևիցե քայլ չի կարող հասնել նպատակին, եւ մենք ոստիկանների պահանջը հարգելով, օրենքը հարգելով, նաեւ կոչ ենք անում, որ այո, արտակարգ դրությունը վաղ թե ուշ ավարտվելու է, եւ այս ռեժիմը ավարտվելու է, եւ իրենք խելամիտ չգտնվելով հանդեպ պատասխան է տալու, այսօր ոստիկանը ասում արտակարգ դրությունը չի թողնում, որ այստեղ հավաքվի 1000-ի մարդ, անմիջապես մարդկանց տարան վաղը մյուս օրը որ անցավես իրավիճակը եւ իրանք արդեն դիտված չեն, արդեն այստեղ հազարավոր մարդիկ են հավաքվել եւ հետևանքն են։ Ուրեմն կենտրոնական բանկի նախագահի մի հասարակական կենտրոնական բանկի նախագահը։ Ահա։ Նորից կենտրոնական բանկի նախագահին, հասարակական կենտրոնական բանկի նախագահն է եւ կենտրոնական բանկի նախագահին արդի 8 թեր Ներքևում կարող է։ ներքև մի ճիրարի արդի 8 թեր։ Շատ շնորհակալ կլինենք։ 2 րոպե ժամանակ եմ խնդրում արդիները ստուգելու համար։ Մնացած արդեն առանձին, առանց Ստեղով ավարտում ես։ Ես այս պահին պլանավորած բաներ չունեմ, բերել եմ անձամբ Գնալ եմ այգու մեջ կանգնեմ, պարոն ոստիկան ես։ Կոյրավունքն է։ Կոյրավունքն է։ Այո։ Եվ արդեն դուրս կգաս կոյրավունքից արդեն ոստիկանը կմիջամտի։ Կասում պատրաստ։ Պետքա ձեր օրինակի վրա Չէ, այսքանը ֆիքսել է դառնում։ Ես շատ շնորհակալ եմ, որ մեկին հորդորում Ուրեմն նորից անդրադառնում եմ այն ֆեյքերի, որ ասում են գիտեք ինչ ապակայունացնում են։ Այս պայմաններում ոչ վարկայինով պայմանագրի տոկոսա կարելի փոխել։ Ոչ կարելի է տուժ տուգանքներ կիրառել, մարդը չունի։ Դրա համար մենք այս վիճակը նույնիսկ օգտագործում ենք իշա հայ քաղաքացու, հայ մարդու։ Բայց նորից եմ ասում, օրենքի պահանջի պահպանումը ոստիկանների պահանջը շատ ավելի բարձր է, քան այն նպատակները, որոնք մենք հետապնդում ենք։ Նույնը ես Պահպանում ենք օրենքը։ ժողովուրդ վախենակ, բարձրային մոգոզում, դրանց սպառնալիքներից, դուք արտակարգ ռեժիմի մեջ եք եւ արտակարգ ռեժիմը տեսնում եք ոնց է եւ որևիցե մեկից չվախենակ։ Այդ տոկոսները ոնց եկին է, այդպես փչելու է։ Եթե չէ, եթե այս հարցին լուծում չտվեցին, ուրեմն ավարտեցինք շո։ Որտե՞ղ։ Նույն ձևով սոցիալական հեռավորությունը պահելով։ Քերի հաշվարկը դու արդեն այժմ ապել գիշկա չէ։ Արեքսենտ Եկեք կանցնով արվեք, կոմո։
իրավիճակ եք մտնում, զանգին ան գալիս բանների սելեկտիվ։ Բայց արտական իրավիճակի չի համար։ Դրանց հարցերը Եկեք քայլենք Դրեք բարի ծառայություն։ Ինձի որ լսեք Հենա գնաց հրապարակ ուրս է տևից։ Հրապարակ չի գնաց։ Ասած եկամ ապրի մեջ չանեմ կամ ոյս չենք։ Արեք այդան կաֆեն նստենք։ Օրա այսքանով կաֆեն ուր նստենք, գնա մի լսեք Անո եկեք մեզ պետք չէ սա Ահա պետք չի լավ էլ պետք։ Ես մտնում եմ ստե նստեմ, եթե ցանկացող կա հետս եկի։ ասում եմ պետք չի այ Արեք, արեք։ Արա մեր երկիրը մեկ ուր դեք ուզեք կեթա։ հասկանում ենք բայց հիմա Այս աթոռներին կնստենք։ Այդ նստեք Գնացեք։ Ոնց ես։ Արանգել ընդենք է թողել։ Չեն կարում կայնենք, ամը ֆորմա չի թողի։ Ապետ, մի բան ասեմ։ Մանո։ Ստե նստում ենք ժամ-ժամուկես նստում։ Հա, ոչ մի բան չենք անում։ Նստում ենք, բայց ինյադու մի ժամ։ իրարից հեռու Ախպերական 10 րոպեով չենք սվերվում։ Նստեք զրուցան։ Մի ժամուկես նստեք զրուցան։ Նստեք, զրույց ենք անում։ Դե ժողովուրդ ջոգի գլոբալ կրեդիտի ֆոկուսները տեսել ես, ես բերել եմ։ Արա այն թղթերը ու Ես հիմա բերել եմ, գլոբալ կրեդիտը։ Հեսա գնա։ Եկուս ես գլոբալը։ Լրագրողներին Ցույց տալ լրագրողներին։ Հիմա դու տես գլոբալ կրեդիտին ես մայր գումար ինչքան եմ տալիս։ լրագրողներին մի հատ էլի։ Դրագրող կա է գնաց։ Այ դա քնին է։ Մանո կարաս Ես ավելի շատ տոկոս քան թե տալիս եմ մայր գումար։ Հենա այդում է։ Էլի կա բոլը արդեն իսկականից։ Զզվացրե թողել է։ Էսա գլոբալը նայեք ստե, ուրա։ Գրողին թե չնգա։ Արդեն ներվեց։ Չէ՞ իրան ուտված։ Դուք սպասեք ես այդ։ ախտր հա մի եկեք չատնի հավաքեք ձերման նստեք հանգիստ Սպասեք, եկամ Էս էլ վաքսինն է էլ արի, ոչ դել է։ Ուր են բա։ Էնա հավաքվան։ Էնա եղբայրը գալիս է Վերև են հելնում։ Ման Վերև են հելնում։ Ուր ես եթում։ ոչ մենք էլ սիրեք սեք, պար չի գալու Դուք դիպեք, այս դուք կրեդիտի չէ։ Հա, չասեք։ Դուք կրեդիտի տոկոսն է ժողովրդական, որը կարող է գլոբալ կրեդիտ։ Այսինքն տոկոսը անեն հարցիկան, արեկան հաստացի, տոկոս գրածա 446.506%։ Ըստ էության հասարակ քաղաքացին մատնվել է աշխարհության եւ ես սա համարում եմ հաստ եւ էս էլ վաքս է։ Հարը բոկուտը դուք։ Էս էլ վաքս է մի տոկոսները, ուրիշ, չէ՞։ Դուք ֆիքսեք ժողովուրդ ջան։
Փաստացի տոկոսը 182 ու 50։ Այսինքն մենք որ ասում ենք կենտրոնական բանկը չի աշխատում, ինչի համար ենք ասում ժողովուրդ ջան, որ այս տոկոսները թույլ է տվել, որ այսքան բարձրացել են։ Հիմա ես այն որ ասում են անհիմն կոչեր անում, զրպարտում է, մեղադրում է, ես սրանով ապացուցում եմ, այն որ իրենք են զրպարտում, որ բանկերը, վարկային կազմակերպությունները այսքան տոկոս հանել են, իրենք այստեղ հանցավոր անգործության են մատնված եւ թույլ են տվել ժողովրդին թալանել։ Ես սա լրագրողներին ուզեցա տեղեկացնել, որ ինձ զրպարտողները հասկանան, որ մարդկանց այս տոկոսներով սնանկացրել են եւ թալանել են ժողովուրդ ջան, ու մենք էլ ենք կրկնում, ամեն ինչը անցնելու է, ամեն ինչի համար ամեն մարդ պատասխան է տալու եւ այս արտակարգությունը նույնպես անցնելու է։ Մենք շնորհակալ ենք նաեւ ձեզ լուսաբանելու համար, շնորհակալ ենք ոստիկաններին իրենց աշխատանքը կատարելու համար։ Մենք լինելու ենք այս այգում, ուղղակի ես գնալու եմ, քայլելու եմ, ես եկել եմ իմ հավեսի համար այստեղ մանգամ։ Եվ որից մեկը չի կարող ինձ արգելել, որ ես օրինակ այստեղ քայլեմ։ Այդպիսի խնդիր չի կարող լինել։ Եվ մեր խնդիրը մեկն է։ Всё, գնաց։ Ես չգիտեմ կառավարության դիմացորդները, ես օտենապարին Մանուկյան Մանուկ, Քաղաքացի Մանուկյան, այստեղ եք սպասեք, մենք ձեզ հորդորեցինք դադարացրեք, դուք չդադարացրիք, շարունակում եք նորից ձեր ակցիան, մենք ստիպված ենք ձեզ, դուք ընդեղից նորից վերադարձաք, որպեսզի շարունակենք, մենք խնդրում ենք ձեզ, ուղեկցում ենք բաժին հարգելի քաղաք, հանգիստ ակուրատի, հո, հանգիստ, երկու հոգով, Ոչ մի բան մի